Ալա ջան, մի հատ էստեղ մի հատ ասում եմ, օփ, օփ, շուր ես գալիս, օփ, օփ, էս կողմի վրա շուր, օփ, օփ, որտեղ ես, երեք հատ, օփ, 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 որտեղ ես, դեռ ծիծա, ոնքով ես արի, ալե, ալե, օփ, ի՞նչ ա, օփ, օփ, ես շատ արի, լավ չասիր, օֆ օֆ լավ ասա, օֆ օֆ օֆ, որ օֆ օֆը լսի, օֆ օֆ օֆ, ով ինձ կանչի, ես օֆ օֆն եմ ասա, մի հատ ես օֆ օֆն եմ, ով ինձ կանչի, ես օֆ օֆն եմ, ով ինձ կանչի, ես այնտեղ եմ, ահա եմ ես Լուշի, դե ասա տեսնեմ, ինչ է պատահել, ինչով կարող եմ քեզ օգնել, չէ մի հատ ասա, Անուշիկ? Անուշիկ? Դուրտեղից գիտես իմ անունը? Ախ Անուշիկ, սիրելիս, ես ճանաչում եմ բոլորին! Այս տարի մեր թատրոնի 20-ամյակն է կտրվել, պատրաստում են 20-ամյակին. Նոր սկսվել էր պատերազմը 91-92 թվերներ, երկրաշարժից հետո ամբողջ քաղաքը հանրապետության շատ քաղաքներով այս շրջանի երկրաշարժից ավերված էր, չկար ոչ մի մանկական կենտրոն, երեխաները փողոցներում էին, ոչ մի բան չէր աշխատում, որոշեցի, որ պետք է քաղաքում երեխաների համար ինչ-որ բան պատրաստենք, ամենալավ տարբերակը դա տիկնիկային թատրոնն էր, դիմեցինք քաղաքային իշխանություններին, շատ ուրախացան, դրամադրեցին այս շենքը։ Ինչ լավ է, ինչ ուրախ եք ես հետ։ Ոյ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, ինձ հետ միշտ ուրախ է։ Շենքը, որ նախկինում կառուցված է եղել որպես ծաղկի սրահ, սա թատրոնի հետ ընդհանրապես կապ չունեցող շենք է, ապակեպատ, տանիքը ներսի վրա թեքված, դալիճի ամբողջ տարածքը բաց էր, երկինքը երևում էր, մեջտեղը ծառեր էին եւ այլն եւ այլն, մտանք շենք եւ սկսեցինք վերանորոգման աշխատանքները, անձամբ իմ ձեռքերով սկսեցի պատրաստել թատրոնը։ Ես հայտնվում եմ այնտեղ, որտեղ իմ կարիքը կա, որտեղ ինձ կանչում է։ Այն օրը, երբ ավարտվեց շինարարությունը, միշտապատ հետո մենք հայտարարեցինք պրեմիերը։ Եվ եթե ես չճարեմ մեղրը, նա ինձ տանից դուրս կանի։ Շատ հանգիստ ես, շատ հանգիստ ես, տակնապը չկա։ Եթե ես չճարեմ մեղրը, նա ինձ տանից դուրս կանի։ Եթե ես չճարեմ մեղրը, նա ինձ տանից դուրս կանի։ Վայ, վայ, հիմա ես ինչ անեմ, հա։ Որ եկար ընդեղ կանգնեցիր, ասա, ահա ձեզ մի տակառ մեղր, բարերով բարձր ասա, նոր Սուսանը կասի դիրենդեր, թող դա լինի երաշտյան տակ, եղավ, բանի, սևակի մուտքից, Վանա ջան, այդպես, մի քիչ թող երաշտյունը գնա, մի քիչ երաշտյունը բարձր տուր, բարձր տուր, բարձր տուր. Ամբողջը բեմի տեխնիկան, լուսավորություններ, բան բոլորը ձեռքով արված դաշտակներ, լույսեր, ոչ մի նորմալ տեխնիկա չկա։ DVD-ն 3 փորձ ենք անում, վառվեց։ Հիմա ես էլ տանից վերել եմ, որ ներկայացումը չտուժի։ Դամենը ստանում ենք աշխատավարձ քաղաքապետարանից, ուրիշ ոչ մի բան, ոչ բեմադրական ծախսեր, ոչ տեխնիկական, տնտեսական, հազար մի հարցեր կա, բոլորը անում ենք մեր աշխատանքի եկամուտներով։ Շատ բանի գործեր ունեմ անելու, մնաս բալո, Անուշի, բալո, Քերիապո, իսկ էստեղ մեր բոլորի աշխատավարձ 35,000 դրամ։ Այդքան եմ մարդկանց հնարություններ, ինչ կարող ասեմ, առաջ մենք ունեինք 24 աշխատողներ, կամաց շտատները կտրեցին, հիմա ունենք 12 աշխատող, ես անգամ ռադիոօպերատորի շտատ չունեմ, ռադիոօպերատորը աշխատում է ասենք դերասանի շտատով, թատրոն առանց ռադիոօպերատորի կամ առանց լուսային ձեռքի պատկերացումը։ Ինչի համար ինչ համար, ասա, հիմա գնացել է աղբյուր ջերին, կերակուր պետք է պատրաստել, այս կերակ բանը, ունա շարնակի։
Ճիշտ եմ մտածել, չէ՞ երեխաներ։ Դեդե, ծայները դուք։ Նա դեսի երեխեքին դեսի վրա մի դու, դեդե, դեդե։ Դե լավ, դեն բախտ։ Ասի ջան, այն բախտ արդեն որ ոսկորացա մեջ դեն ժամանակ է չես ասում։ Լավ, բան չեմ որեմ բախտ։ Ոյ, լավ։ Ամի ճիշտ եմ ասում, չէ՞ երեխաներ։ Ոչ, ոչ։ Դեդե։ Դեդե, ծայները կտրեք։ Անուշ։ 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 Անուշ, ես քեզ ուր եի ուղարկել, հա աղջիկ ջան։ Մեղրի, բա դու տանը ի՞նչ ես անում։ Մենք մեր ներկայացումը խաղում ենք։ Մի շաբաթ հետո բոլոր երեխաները տեսել են ներկայացումը։ Ես չեմ կարող նորից նույն ներկայացումը խաղալ։ Ստիպված պետք է նորը պատրաստենք, չէ՞, դա արդեն ժամանակ եւ գումար է։ Պատրոնը դա շատ թանկ հաջող է։ Իսկ 6-7 հանդիսատեսում, թեկուս 20 հանդիսատեսում ես մենակ լույսի գումարը չեմ կարողանալ։ Առանցել է քաղաքում երեխա ու ման չի մնացել։ Մայրիկ, մայրիկ, ես քեզ ի՞նչ մայրիկ։ Ես բեմադրությունը իմիջ։ Մեր դերասաններից մեկի աշխատանքն էր, քանի որ վերջի օրերն է պետք է հանձնենք, ես պարտավոր եմ որպես գիարտական ղեկավար միջամտելու։ Մի հազ, չկա։ Չես նոր չկա։ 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 Ահա, երևի այդ հիմարը մեղր է ման գալիս։ Մեր մոտ իմի ամենամեծ խնդիրը այդ սերնդափոխությունն է, որ գալիս են, 2 տարի աշխատում ես հետը, պատրաստում ես արդեն նորմալ տեխնիկավար է, նորմալ դերասան է, մեկ էլ հանկարծ ասում է, կներեք, պետք է ամուսնանամ, դրա համար ինձ պետք է մի քիչ գումար, իսկ գումար վաստակելու համար ես գնում եմ Ռուսաստան կամ եսի փոր։ Ու դուրս են գալիս, ստիպված նորից, այսպես տարապելով, տանջվելով մի կերպ պահում ենք։ Լսիր աղջիկ, հիմա կգնաս եւ ինձ համար մի տակառ մեղրս կճարես։ Գնաս անտար ցավ։ Դա, մի 5 րոպե բանալ։ Ուզում ես մի 5 րոպե հաստատ ցնել կենտրոնացի։ Ոչ, ես մեկ բանում եք դառնա արդեն 20 տարի։ Կարող եք ես բաներ անել, որ գլուխ պահելու համար, փող աշխատելու համար, բայց մենք հրաժարվել ենք ամեն ինչից եւ աշխատում ենք մենակ երեխաների համար։ Այստեղ ամեն ինչը մենակ եմ անում, դա անհամեստություն չտա, որովհետեւ նախ չեն անում, գիտեցողը, երկրորդն էլ չկա մեկը, որ ասեմ, արի դու զբաղվի տիկնիկ պատրաստելով կամ դեկորացիա պատրաստելով կամ բեմի ձևավորումով, ես զբաղվեմ ուրիշ գործով։ Ստիպած ես այդ բոլորը մենակ անում եմ։ Եթե ես ամեն ինչին մասնագետի դիմեմ, ուրեմն կնշանակի թատրոնը մի տարի չի գոյատեմ։ Սկզբից կավից քանդակում եմ, հետո գիպսից կաղապարներ եմ հանում, կաղապարների մեջ արդեն սկսում ենք պապեմաշի անել, գլուխը պատրաստվեց, ասում ենք գավիթին, մարմինի մասերին, այդ ուսեց պատրաստում է մեխանիզմը, դերանը աշխատելը, բանը, հետո ստեղ շորեն եմ կարում, հաղթյունում եմ, դե վերջում եմ նկարում եմ դեմքերը, աչքերը, բաները, արդեն տիկնիկը պատրաստ։ Ստուդիայել եմ ունեցել, նրան հատիկում մասնակցել ենք, հանրապետական փառատոնին ճանաչվել ենք լավագույն մանկական թատրոնը, բայց երեխաները, ստուդիա երեխաները գնացին բանակ, եսը թատերական ինստիտուտ, ինստիտուտն ավարտելուց հետո նրանք գնում են դրամատիկ թատրոն Մակբեթ և Լեդի Մակբեթ խաղալու, նրանք ոչ մեկը տեխնիկային չեն կարծում։ Հետո շատերի համար սա անպատվաբեր գործ է, բոլորին թվում է, թե ես թողել եմ բանը գործ տունը տեղ ամեն ինչ տունտունիկ եմ խաղում։ Մինչդեռ դա շատ լուրջ և կարևոր գործ է, դպրոց է, չէ տեխնիկայի թատրոնը, իր տեսակի մեջ։ Մեկ էլ պահպանենք այս դպրոցը, տեսնենք մինչև երբ։ Մինչև 15 ներգացում չկա։ Օրն էր կամ շեպոտել, կամ իրանք են շեպոտել ձեզ սխալեն ասել։ 15-ից հետո բանը։ Ոչ, գնացեք 15-ից հետո, որը կնի դորը։ Սենց, բայց ստացվեց, որ անտատ հոգսերից եք խոսում, դա պետք չէ։ Բարձր պայի ուղիղ պայի, ուղիղ պայի բարձր պայի կար։ Ես ու մեծ։ Նա, ծիծաղերով, նա, ապրես։ Ես արդեն 20 տարի քաղաքի երեխաների Սերգե պապիկն եմ, 20 տարի դեռ պապիկ չէի, բայց արդեն ինձ բոլորը պապիկ են ասում։ Դա էլ իմ ճակատագիրն է, ինչ անեմ։
Կանեք, կանեք. Եկա, վարչը։ Ապրես։ Հետա ուտը դա գիսը։ Սի, հիտիչ եղա, ապրես եղա։ Ապ եղա։ Նա, ծիտանելով, հա։ Abres. Միրոպե։ Եղա բանա ջան։ Ախր ես ինչպես կարող եմ դղյակ կառուցել։ Ես այստեղ եմ։ Գրավայի։ Ես պաստեղ։ Երեխաներ, գիտեք ինչու եմ ծիծաղում։ Ասեմ իմացեք, որից համար սրանից հեշտ անձնարարություն գոյություն չունի։ Չի կողոքում։ Իմասը մեզ մեզ մեզ։ Կարությունից պտրկում է մորան այսի։ Ուրախ ու մարի, միշտ հատ են կանի մարցի, ավեն միջարի։ Արացում ես, հողեցած ու տարում է կանի։